Ողջույն սիրելիներս, այսօր հունվարի 28-ն է, լուսնային 8-րդ օրը, որը կսկսվի ժամը 11:52-ից մինչև հունվարի 29-ը, ժամը 12:03։ Լուսնային 8-րդ օրը բարենպաստ է ցանկացած նոր բիզնեսի, այդ թվում ճանապարհորդության համար։ Բարենպաստ օր է նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Շատ լավ է նորը սկսել այնտեղ, որտեղ քանդվել է հինը։ Օրը հարմար է հագուստը վերանորոգելու և հին հագուստից նորը վերափոխելու համար։ Ապաշխարության, մաքրագործման և վերափոխման օր է։ Կարող եք այսօր մարդկանց ասել այն, ինչ մտածում եք իրենց մասին, այն էլ կուտակվածը։ Լավ է այսօրը ներողություն խնդրել ձեր սխալների համար։ Նայելով կրակին, հերթով հիշեք անցյալի դժգոհություններն ու անախորժությունները, այն ամենը, ինչ ինքնին գալիս է ձեր մտքին, և պատկերացրեք, թե ինչպես է այդ ամենը այրվում կրակի մեջ և ինչպես է այն լքում ձեզ։ Այս օրը անցյալի ողջ բեռը ձեզանից շատ ավելի արագ կհեռանա, քան մյուս օրը։ Ավելի հեշտ կլինի ներել ուրիշներին այն սխալների համար, որոնք նրանք պատճառել են ձեզ։ Մի մոռացեք նաև ներել ինքներդ ձեզ։ Եվ հեռացրեք ձեզանից բոլոր պահանջները։ Լուսնային 8-րդ օրվա խորհրդանիշն է. Ֆենիքս, գանձատուփ, կրակ, նաև սիրամարգեր, դժբախտություն բերող։ Հղիություն. 8-րդ լուսնային օրը բեղնավորված երեխային դժվարին, բայց լուսավոր ու անմոռանալի իրադարձություններով լի կյանք է սպասվում։ Նրան սպասում են վերելքներ ու վայրեջքներ, երջանկության պահեր ու մեծ հիասթափություններ։ Նրանց բնորոշ է ոչ գրավիչ արտաքինն ու արտասովոր ամրությունը։ Ամեն անգամ իջնելով ավելի ու ավելի, նա վերածնվում է և ավելի մեծ բարձրունքների է հասնում։ 8-րդ լուսնային օրը ծնված երեխան ամենից հաճախ զրկված է արտաքին գեղեցկությունից, սակայն լուսինը նրան առատորեն պարգևատրել է հոգևոր գեղեցկությամբ։ Խելքը, գիտելիքը, աշխատասիրությունը, պարկեշտությունն ու բարի կամքը այսօրը ծնվածների հիմնական հատկանիշներ են։ 8-րդ լուսնային օրը ծնվածն ավելի հավանական է, որ շրջապատի ուշադրությունը գրավի իր աշխատանքով և գիտելիքներով, քան արտաքին փայլով։ Նա խելացի է, եսասեր, պարկեշտ, ընկերասեր, բիզնեսում հաջողակ և մշտապես փորձում է նոր գիտելիքներ ձեռք բերել։ Նա միշտ ձգտում է գնալ այնտեղ, որտեղ իրեն չեն խնդրում, և կարող է չհաշվարկել իր ուժը և գերլարվել։ Բայց միևնույն ժամանակ նա մեծ հնարավորություն ունի վերադառնալու և ամեն ինչ կրկնելու սկզբից, հաշվի առնելով իր սխալները։ Նա չպետք է մոռանա իր անցյալը, պետք է վերադառնա ակունքներին, կուտակի տեղեկատվություն, առաջ շարժվի ու կատարելագործվի։ Նրանից շատ ջանք կպահանջվի մարդկանց կողմից լավ վերաբերմունք վաստակելու համար։ Այսօրը նաև հաճախ ծնվում են ալքիմիկոսներ։ Սանրվածք. Որքան ավելի անհնազանդ տեսք ունենաք, այնքան ավելի հավանական է, որ ուրիշների կողմից բացասական վերաբերմունք ստանաք։ Նույնիսկ ձեր նշումը, որ դուք այսօր այցելել եք Վարսավիրանոց, կարող է ինչ-որ մեկին ձեր դեմ հանել։ Եթե այսօրը կտրեք ձեր մազերը, ապա գործնականում առողջական խնդիրներ չեն լինի։ Մաշկի հետ կապված խնդիրներ կունենաք, նաև կարող են ցավել ատամները։ Բայց մի փորձեք շատ կարճացնել ձեր մազերը։ Մազերի ներկում հրաժարվեք ներկելուց, որպեսզի չհամարվեք անլուրջ մարդ։ Դիմացինները կնայեն ձեզ և կարող են նախանձել կամ անգամ զրպարտել։ գործընկերներն ու վերադասները անշուշտ կնկատեն ձեր արտաքինի ցանկացած փոփոխություն և կսկսեն տրտնջալ ու զրպարտել։ Իսկ դա նշանակում է, որ ձեզ այլևս լուրջ չեն վերաբերվի, խոչընդոտեն ձեր կարիերայի առաջ խաղացմանը, իսկ աշխատավարձի բարձրացման ժամանակ ձեզ կշրջանցեն։ Բացի այդ, նրանք, ովքեր իրենց մազերը ներկում են լուսնային 8-րդ օրը, կարող են դժվարությամբ աշխատանք գտնել, նրանց սպասվում է դրամական խնդիրներ, նաև հաղորդակցման խնդիրներ։ Բիզնես և աշխատանք. Հաջողություն կբերեն աշխատանքային գործուղումները։ Դուք կարող եք ռիսկային գործարքներ իրականացնել, բայց միայն այն դեպքում, երբ իրավիճակը կրիտիկական է և դուք ռիսկ եք դիմում բիզնեսը փրկելու համար։ Կարող եք վերադառնալ անավարտ գործերին, շտկումներ ու փոփոխություններ անել դրանում և հաջողության հասնել։ Անձնական կյանք. 8-րդ լուսնային օրը հարկավոր է զերծ մնալ սեռական շփումներից։ Դուք կարող եք այրել ձեր անցյալը և անցյալի կամուրջները, կտրել այն և սկսել կյանքը նորովի, կարծես հենց այսօր եք ծնվել։ Էզոտերիզմ. Վատ է այրվել լուսնային 8-րդ օրը։
Նույնքան ավելի վատ, եթե էլեկտրականությունը անջատվի, եւ նույնքան ավելի վատ, որքան մոմը մարի։ Երազները կարելի է վստահել։ Նրանք կարող են ձեզ որոշակի հուշում տալ, տեղեկատվություն, որն անհրաժեշտ է իրականում ապրելու համար։ Լուսինը ցուլ նշանում կլինի հունվարի 28-ից երեկոյան ժամը 19:20-ից մինչև հունվարի 30-ը ժամը 12:48։ Լուսինը ցուլում դա գեղեցկության, սիրո և ֆինանսի տունն է։ Երբ լուսինը մտնում է ցուլի նշան, սկսում է իշխել խաղաղությունը և կանացի սկզբունքը։ Աշխատանք և կարիերա։ Այս օրերը բարենպաստ են երկարատև աշխատանքի համար, որը կպահանջի համբերություն, կայունություն և գործնական մոտեցում։ Լուսինը ցուլում աջակցում է գյուղատնտեսությունը, արվեստը, շինարարությունը և կահույքի արտադրությունը, և այն մարդկանց, ում գործունեությունը կապված է կանանց, գեղեցկության, հարմարավետության, շքեղ ապրանքների, բնության և կենդանիների հետ։ Լավ ժամանակ է հաշվապաների, բանկիրների համար։ Հնարավոր է կնքել երկարաժամկետ պայմանագրեր։ Ֆինանս. Կարող եք գնել տուն, հող, այն ամենը, ինչ անհրաժեշտ է առօրյա կյանքի համար. շքեղ իրեր, հագուստ, զարդեր, դրանք կլինեն արժեքավոր, գեղեցիկ, օգտակար և դիմացկուն։ Հարաբերություններ. Այս պահին սկսված վեպերը, եթե առաջին օրը հաջող լինի, կլինեն երկար, լիկրքով, հաճույքով և քնքշությամբ։ Ինչպես են պահում իրենց երեխաները։ Երեխաներն ավելի խաղաղ են, թեթև, մի փոքր համառ, հետ քաշված, դանդաղ։ Ցույց տվեք ձեր սերը, մի նախատեք իրենց, առաջարկեք նկարել կամ որևէ բան պատրաստել միասին, տվեք նրանց գործնական աշխատանք և խրախուսեք դրա համար։ Պլաստիկ վիրահատությունը թույլատրվում է որովայնի, ազդրերի և հետույքի ճարպային կուտակումների դեպքում, արդյունավետ վակումային մերսում և պասիվ մարմնամարզություն մարմնի այս հատվածում։ Ինչպես նաև ուշադիր եղեք պարանոցին, կոկորդին, ձայնալարերին, վահանաձև գեղձին և նշագեղձերին։ Իսկ վիրահատություններ չի թույլատրվում, սա պլաստիկ վիրահատություններ, իսկ իրականում վիրահատություններ չի թույլատրվում։